Շնորհակալություն պարոն Թաթոյան, իրականում այո, զեկույցը շատ կարևոր հիմք է մեզ համար առաջ տանելու հայ զինծառայողների գերեվարված անձանց իրավունքների պաշտպանության հարցը։ Ես կցանկանայի ուղղակի նաև ավելացնել, որ հայ զինծառայողների գերեվարված անձանց նկատմամբ խոշտանգումները եղել են անգամ այն ժամանակ, երբ օրինակ քաղաքացիական անձը ընդամենը 3-4 ժամ է գտնվել Ադրբեջանի վերահսկողության տակ։ Խոսքը օրինակ հուլիսի 26-ին գերեվարված անձի մասին է, Արցախի Մարտունու շրջանի Մաճկալաշեն համայնքից, որը գերեվարությունից հետո 4 ժամ է գտնվել ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության տակ, բայց երբ ռուսական խաղապահների միջնորդությամբ մեզ հաջողվել է հետ բերել այդ մարդուն, նրա նկատմամբ կիրառվել էր խոշտանգումներ եւ անմարդկային վերաբերմունք, մասնավորապես աջ ոտքի վնասվածք էր ստացել եւ գտնվում էր հոգեբանական շատ ծանր իրավիճակում։ Սա այն դեպքում, երբ այդ մարդը ուներ հոգեբանական խնդիրներ եւ այսինքն նաեւ հաշվի չի առնվել մարդու այդ իրավիճակը, կարգավիճակը։ Մեկ հանգամանքի մասին եւս կցանկանայի խոսել, որ այն անմարդկային վերաբերմունքը դրսևորվել է ոչ միայն գերիների կամ օրինակ զոհված զինծառայողների մարմինների նկատմամբ, այլ նաեւ անհայտ կորած եւ դեռևս տեղեկություն այն մարդկանց հարազատների նկատմամբ, որոնց վերաբերյալ դեռևս տեղեկություններ չկա։ Օրինակ, երբ պատերազմի ժամանակ մեր զինծառայողների հեռախոսները հայտնվել են ադրբեջանական զինվորների ձեռքին, նրանք բարբերաբար օգտագործել են օրինակ մեր զինծառայողների սոցիալական ցանցերում օգտահաշիվները նրանց հարազատներին ցավ պատճառելու համար։ Օրինակ, կա դեպքեր, երբ մինչև անգամ 10 ամիս անց զոհված զինծառայողի, որի մահվան հանգամանքը 10 ամիս անց է հաստատվել ԴՆԹ հետազոտության արդյունքներով, նրա օգտահաշիվը օգտագործում էր ադրբեջանցու կողմից, ադրբեջանական զինծառայողների կողմից եւ անընդհատ մորը հաղորդագրություններ էր ուղարկվում եւ ասենք հավանություն էր տրվում մոր սոցիալական ցանցի տարբեր նկարների եւ այլ, այսինքն փորձ էր կատարվում անընդհատ հարազատներին պահել նման ծանր իրավիճակում, երբ միայն այն բանից հետո, երբ արդեն ԴՆԹ հետազոտության արդյունքում պարզ դարձավ, որ տվյալ զինծառայողը մահացել է, դրանից հետո արդեն մայրը ուղղակի ջնջեց, ասենք, այդ հետագա կոմունիկացիայի մեջ չմտավ։ Սա այս մասով, ինչ վերաբերում է սահմանապահ զորքերի կողմից իրականացվող արարքներին, ես կցանկանայի նշել, որ գիտեք, Ադրբեջանը այս առումով որևէ բանի առջև չի կանգնում։ Եկեք վերցնենք Արցախի իրավիճակ։ Արցախում տեղակայված է ռուսական խաղապահ ուժեր, ինչը իրենից ենթադրում է, որ Ադրբեջանը պետք է զերծ մնա հրադադարի ռեժիմի ցանկացած խախտումներից եւ զերծ պետք է մնա օրինակ քաղաքացիական բնակչությանը թիրախավորելուց կամ ընդհանրապես որևէ խախտում իրեն թույլ տալուց, բայց մենք տեսնում ենք, որ պարբերաբար եւ հատկապես վերջին շրջանում առավել ինտենսիվ կերպով թիրախավորվում են խաղաղ բնակավայրերի մոտ տեղակայված հայկական դիրքերը եւ նաեւ խաղաղ բնակավայրերը։ Նման մի դեպքի մասին ես երեք նաեւ հրապարակային հայտարարությամբ հանդես եկա, նման մի դեպք գրանցվել է երեք Թաղավարտ Արցախի Մարտունու շրջանի Թաղավարտ համայնքում, երբ ադրբեջանական կրակոցներից դուժել է համայնքի բնակիչներից մեկի տունը, 3 գնդակ խոցել էր տանպատը, իսկ 1 գնդակ օրինակ այն ննջարանի ապակին էր ջարդել, որտեղ անչափահաս երեխա է քնում։ Եվ պետք է նշեմ, որ այս դեպքերը վերջին շրջանում առավել ինտենսիվ են արձանագրվում, հատկապես պետք է նշեմ, որ Շուշիի հատվածից գրեթե ամենօրյա ռեժիմով խախտվում է հրադադարը եւ ադրբեջանական կողմը կրակ է բացում հայկական բնակավայրերի, մասնավորապես օրինակ Շոշ եւ Մղթարաշեն համայնքների ուղղությամբ։ Ուստի ենթադրել, որ սահմանապահ զորքերի արկա զորքերի փոխարինումը սահմանապահ զորքերով որևէ ռեալ հետևանք կամ որևէ ռեալ արդյունք կարող է տալ այն առումով, որ Ադրբեջանը զերծ կմնա իր այս անօրինական գործողություններից, կարծում եմ, որ ողջամիտ չէ։ Այս առումով որևէ արդյունավետության հասնելու համար ես կցանկանայի շարունակել պարոն Թաթոյանի այդ միտքը, այո, անհրաժեշտ է մեխանիզմներ կիրառել, միջազգայինորեն տարածված մեխանիզմներ, որոնց ընթացքում հնարավոր կլինի ֆիքսել, թե որտեղ ինչ հանգամանքներում ում կողմից է գրանցում նման դեպքերը եւ նաեւ մեխանիզմներ ներդրվի, որպեսզի միջադեպերի հեղինակները ենթարկվեն հստակ պատասխանատվության։ Միայն նման պարագայում է հնարավոր, որպեսզի խուսափենք կամ գոնե կչացնենք կամ հետագայում ընդհանրապես բացառենք նման դեպքերը, որոնց առաջին տուժողը հենց հանդես են գալիս քաղաքացիական բնակավայրերի բնակիչները։ Այսօր, եթե խոսենք Արցախի կոնտեքստից, այսօր Արցախում 28 բնակավայր, քաղաքացիական բնակավայր, իրենց դիրքով շատ մոտ են, այսինքն ադրբեջանական զինված ուժերի դիրքերը շատ մոտ են տեղակայված այդ բնակավայրերին, օրինակ 150 մետրից մինչև օրինակ կիլոմետր կես հեռավորության վրա, եւ այդ բնակավայրերի բնակչության իրական կյանքի նկատմամբ ոտնձգությունները իրականացում Ադրբեջանի զինված ուժերի կողմից, եւ կոնկրետ մեր պարագայում խնդիրը այնպես պետք է դրվի, որ խաղաղ բնակավայրերի մոտակայքից պետք է դիրքերը հեռացվեն այնպիսի հեռավորության վրա, որ հնարավոր չլինի ուղիղ դիտարկմամբ տեսնել, դիտարկել խաղաղ բնակավայրերը կամ թիրախավորել ընդհանրապես։ Արցախի դեպքում, Արցախում իրավիճակի մասով ես կուզենայի շեշտել, որ հատկապես վերջին շրջանում առավել ինտենսիվ կերպով իրականացվող այս սադրանքները երկու հիմնական նպատակ են հետապնդում։ Առաջին նպատակը, որի մասին բազմիցս արդեն բարձրաձայնել ենք, վախի և հուսահատության մթնոլորտի տարածումն է Արցախի բնակչության շրջանում։ Կարող ենք այսպես պնդել, որ դա նույն էթնիկ զտման քաղաքականության շարունակությունն է այլ մեթոդներով, այսինքն անել այնպես, որ Արցախում Արցախից արտագաղթ լինի հայ բնակչության, եւ նաեւ դրանով է պայմանավորված Ադրբեջանի նախագահի հայտարարությունները, որ Արցախում բնակչությունը 35,000 է, հետո հաջորդ հարցազրույցով նշում է, որ 30,000 է, մյուս հարցազրույցում 25,000 է։ Միտումը կա անընդհատ ներկայացնելու, որ Արցախի հայությունը թողնում ըլուքում է, եւ սրա համար նաեւ Ադրբեջանը իրականացնում է նման սադրանքներ։ Եվ երկրորդ հանգամանքը իմ կարծիքով դա ռուսական խաղապահ ուժերի արդյունավետության նստեմացումն է, որը նաև երևի թե իրենց համար հետագայում լեգիտիմ հիմք կհանդիսանա պնդելու, որ պետք է խաղապահները հեռացվեն։ Իմ կարծիքով այս պահի դրությամբ արկա իրավիճակը հստակ վկայում է այն մասին, որ ադրբեջանական կողմը թե Հայաստանի Հանրապետության սահմանների մոտ անօրինական գործողություններով, թե ընդհանրապես Արցախի բնակչության նկատմամբ իրականացվող իր գործողություններով, այդ թվում օրինակ նաև կապի խափանումներով, կապի միջոցների համացանցի խափանումներով եւ այլ մեթոդներով որևէ ձևով պատրաստ չէ խաղաղ գոյակցության, եւ այս ուղղությամբ որևէ հայկական կողմի որևէ քայլ չեմ կարծում, որ համապատասխան քայլի կարժանանա։ Երևի թե ընդհանուր առմամբ այսքանը, եթե հետագայում արդեն հարցերի։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես կարճ մի լրացում անեմ, որ հատկապես տեսեք խոշտանգումներից են խոսում, նվաստացումներ, ստորացումներ, որ համակարգված եղել են, հատկապես դաժան են եղել այն ռազմագերիների նկատմամբ, ովքեր հրաժարվել են կատարել Ադրբեջանի զինվորների ասացը, օրինակ արտասանել Ադրբեջանի օգտին կամ գովերքող ինչ-որ բառեր, հայտարարություններ, ստիպել կատարել հիմնը եւ այլն։ IP հասցեների հետ կապված, այո, մենք էլ ենք ունեցել ապացույցներ պատերազմի ժամանակ հրապարակել նույնիսկ IP-ներով, որ ինչպես է Երևանը միանգամից փոխվում Բաքու, եւ այդ ապացույցները նույնպես հրապարակել ենք, հետո դա օգտագործել են ատելություն նաեւ տարածելու մեջ։ Մի կարեւոր հարց եմ ուզում նշել, խոսք է գնում Պարոն Ստեփանյանը ճիշտ ասաց, ես դա նաեւ իևս իմ մտածումն է, որ ի սկզբանե ասում ենք Կան հնարավոր է որոշ դեպքերում ասում են դե սահմանապահ ծառայողները ուրիշ են, որովհետև սահմանապահ ծառայողները ունեն իրենց կանոնները գործելու, այլ է քան զինված ուժերը։ Զինված ուժերը քաղաքացիական բնակչության կյանքի առողջության համար առավել վտանգավոր են եւ այլն։ Բայց ես ուզում եմ ասել, այս դեպքերը, այս Կովսականի օրինակը հատկապես ցույց է տալիս, որ ոչ մի տարբերություն չկա, ավելին մենք նրանց պետք է դիտարկվենք որպես զենքով զինված մարդիկ եւ Մենք ունենք նաև հավաստի տեղեկություններ, որ Սյունիքի համայնքների միջև ճանապարհներին, որ Ադրբեջանի սահմանապահ զորքերը կան, նաև նրանց մի մասը զգեստափոխված զինված ուժերի ծառայողներ են։ Այս ամենը պետք է մանրուքներով նույնպես ներկայացվի, որ միջազգային թե գործընկերները, թե առասարակ բոլորը իրական փաստերի մասին տեղեկություններ կազմեն, պատկերացումներ։ Պարոն Զայնալյան, խնդրեմ նաև ձեր խոսքը։ Պարոն Զայնալյան, մեր գործընկեր իրավապաշտպան Of զեկույցի հետ կապված նույնպես կարևոր աշխատանքները իրականացել, կազման արդյունք վերլուծությունների խնդրեմ Պաուզենյանին։ Հարգելի գործընկերներ, իմ եւ Սիրանուշի վարույթում մի քանի 100 գործեր եւ դրվագներ են գտնվում եւ կյանքի իրավունքի պաշտպանության նպատակով շուրջ 125 հրատապ միջոց կիրառելու դիմում է ներկայացվել Մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Եվ նաև շարունակում են ներկայացվել գանգատներ կյանքի իրավունքի պաշտպանության նպատակով, որպեսզի մեր լսարանի համար պարզ լինի ինչ է նշանակում բռնի անհետացում, դա կյանքի իրավունքի երաշխավորման ապահովման բովանդակության բաղկացուցիչ մասը։ Նույն հոդվածով է պաշտպանված կամ երբ արձանագրվում է բռնի անհետացման փաստը, ենթադրվում է կյանքի իրավունքը երաշխավորող հոդվածի խախտում, որպեսզի պարզ լինի ինչ է նշանակում։ Այս հարյուրավոր գործերից մենք դուրս ենք բերել փաստեր։ Դրանք հայտարարություններ են փաստերի վերաբերյալ, դրանք փորձաքննության եզրակացություններ են, նաև դրանք այլ տեխնիկական միջոցներով հաստատվող փաստեր են։ Որպեսզի ես չներկայացնեմ դետալներ, թե ինչպիսի խոշտանգումներ են տեղի ունեցել եւ ինչպիսի խոշտանգման դեպքեր են արձանագրել, ասեմ, որ հնարավոր բոլոր խոշտանգումները մենք արձանագրել ենք, որոնք կարող էին լինել։ Բոլորի նկատմամբ բոլորը չի, որ կիրառվել են, բայց բոլոր տեսակի խոշտանգումների վերաբերյալ արձանագրումներ ունենք։ Արդյոք կան գերիներ, որոնք չեն ենթարկվել անմարդկային վերաբերմունքի, որպեսզի ձեզ պարզ լինի, ասեմ հետևյալը։ Բոլոր գերիների վերաբերյալ գրեթե առանց բացառության մենք ներկայացրած ենք եղել Դիմում Մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ եվրոպական դատարանը կայացրած է եղել որոշում հրատապ միջոց կիրառելու վերաբերյալ։ Գերիներից որևէ մեկը տեղեկացված չի եղել, որ իր վերաբերյալ եվրոպական դատարանը գործ է քննում եւ իր վերաբերյալ կա որոշում եւ Ադրբեջանի կառավարությունը պարտադրված է, պարտավորեցված է կատարել որոշակի գործողություններ հօգուտ իրենց։ Այս անորոշությունը առնվազն Բավարար է ասելու համար, որ որևէ մեկը զերծ չի մնացել անմարդկային վերաբերմունքից։ Այսինքն չկա բացառություն, որ այս անձնավորությունը չի ենթարկվել անմարդկային վերաբերմունքի։ Երբեմն զուգահեռներ են անցկացնում երկրորդ համաշխարհային պատերազմից հետո գերիների վիճակի հետ։ Հարգելիներս, մարդկությունը մի քանի տասնյակ միլիոն զոհ է տվել Փրկագին ազատվելու համար այդ վիճակից։ Եվ կա նոր իրողություն, ժամանակակից աշխարհում զինվորը դա մարդասպան չէ, չպետք է լինի մարդասպան։ Զինվորը ոչ թե սպանում է, այլ զինվորը շարքից հանում է կենդանի ուժը եւ տեխնիկան։ Այն ինչ որ կատարվել է, մենք գործ ունենք բացառապես մարդասպանների հետ։ Եվ ինչպես արդեն ասվեց, որ զենքը վայր դրած անձը դադարում է լինել օրինական թիրախ եւ զինվորը պետության անունից հանդես եկող զինվորը չպետք է նրան շարքից հանի կամ նրան սպանի, չպետք է մարդասպանություն իրականացնի։ Ժամանակակից աշխարհի կոնցեպցիան այդպես է եւ սրանից ցանկացած շեղում այլևս իրավունքի խախտումը պետության պարտականությունների խախտումը եւ նաեւ ենթադրում է պատասխանատվություն, որի մասին նշեցին իմ գործընկերները։ Ասվեց նաև, որ դիակների արագ բացահայտման ուղղված պոզիտիվ պարտականություն ունի պետությունը։ Պատերազմ մղող պետությունը, եթե պատերազմի մեջ է մտնում, նախ պետք է ողջ անձնակազմը կրթված լինի, ստացած լինի այն գիտելիքները, իր պարտականությունների մեջ է մտնում, սովորեցնել զինծառայողներին ինչպես պետք է վարվել, որ չի կարելի սպանել, չի կարելի խտրական վերաբերմունք ցուցաբերել եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի արագ հայտնաբերվեն դիերը, դրանք պահպանվեն, պաշտպանվեն, որպեսզի չքայքայվեն, որպեսզի չխախտվի եւ սպանվածի իրավունքները եւ նրա ընտանիքի անդամների իրավունքները քայքայված մարմիններ կամ մնացորդներ ձեռք բերելուց հետո կամ ընթացքում։ Տեսեք, խոսք գնաց ցեղասպան քաղաքականության վերաբերյալ, վարքագծի վերաբերյալ։ Ամենավերջին փաստարկը մի քանի տասնյակ բնակավայրեր հայտնվել են Ադրբեջանի իշխանության ներքո։ Այդ բնակավայրերում նաև մնացել են քաղաքացիական անձինք, ովքեր այդտեղ ծնվել են, որտեղ ծնվել են նրանց ծնողները, նրանց պապերը, մնացել են այդ գյուղերում։ Չկա գետ մեկ բնակիչ, որ այդ բնակավայրերում ապրում է։ Ամբողջությամբ մաքրված է, բացառություն չկա։ Բոլորը կամ սպանված են, կամ ձերբակալված են, գերեվարված ասելու հատկանիշները մենք նշեցինք, ձերբակալված են, տարել են Բաքու, մեկուսացվել են, այնուհետև վերադարձվել են հայկական կողմին։ Առանց բացառության որևէ մեկը չի մնացել իր բնորանում, մաքրված է բնորանը էթնիկ հայերից։ Սա ցեղասպանության հատկանիշ է, բովանդակության մաս է կազմում։ Դերևս այս կանը մենք շարունակում ենք Սիրան Սահակյանի այդ իրավունքների պաշտպանությունը, ինչպես անետ կորածների, մենք ինչ ուղերձ ենք ուզում հղել, ինչ ուղերձ ենք հղում պետություններին, ովքեր պարտավոր են, ստանձնել են պատասխանատվություն, պաշտպանել մարդու իրավունքները եւ հետեւել, որպեսզի նույն կազմակերպության մեջ գտնվող մյուս պետությունները ևս կատարեն իրենց պարտականությունները եւ պաշտպանեն մարդու իրավունքները։ Մենք ունենք հարյուրավոր անետ կորած անձինք, որոնց վերաբերյալ կան տվյալներ, որ նրանք ողջ վիճակում գտնվել են Ադրբեջանի իշխանությունների իրավազորության ներքո, որպեսզի Ադրբեջանը բացահայտի եղելությունը, ցանկացած եղելություն բացահայտի, վերացնի այս անորոշությունը, որը շարունակական խախտում է իրավունքների։ Գերեվարված են նրանք արդյոք։ Արդյոք գերեվարման մեջ նրանք սպանվել են կամ ինքնասպանություն են գործել, կամ ինչ հանգամանքներում են նրանք մահացել, որպեսզի պարտավորեցվի Ադրբեջանին ճանաչել նրանց գերեվարման փաստը կամ պարզաբանում մտցնի նրանց ճակատագրի վերաբերյալ։ Հաջորդը ինչ ուղերձ են հղում։ Ասվեց, որ համաձայն միջազգային պայմանագրերի, որը նաև ստորագրել է, միացել է Ադրբեջանը, դառնալով ՄԱԿ-ի անդամ, դառնալով Եվրոպայի խորհրդի անդամ, որ պատերազմին մասնակից զինվորը նա հանցագործ չէ եւ նրա նկատմամբ վերաբերմունքը պետք է տարբերակվի հանցագործից, ձերբակալվածից, կալանավորվածից։ Նրանք պետք է պահվեն այլ պայմաններում, ոչ պակաս պայմաններում, քան իր զինվորն է պահվում։ Նրանք պետք է լինեն ճամբարներում եւ պատերազմական գործողությունների ավարտից հետո նրանք անմիջապես պետք է վերադարձվեն։ Այն դատավարությունները, որոնք իրականացվել են Ադրբեջանում, գիտեք, փաստը, թե որքան հետո են նախաձեռնվել նրանց ձերբակալումից հետո։ Եվ այլևս անհամատեղելի է այն իրողության հետ, որ նրանք գերիներ են, նրանց նկատմամբ ի սկզբանե վերաբերվել են որպես հանցագործների, չունենալով դրա համար որևէ իրավական հիմք, չունենալով Ադրբեջանի ներպետական օրենսդրությամբ նախատեսված որևէ իրավական հիմք։ Մեր ուղերձը նաև միջազգային հանրության հետևյալն է՝ պարտավորեցնել Ադրբեջանին վերադարձնել, կատարել իր պարտականությունները, վերադարձնել անձանց, ովքեր մասնակցել են պատերազմին, զինվորի կարգավիճակով, եւ անձինք, ովքեր որ քաղաքացիական անձինք են եղել եւ ձերբակալվել են Ադրբեջանում, նրանց վերադարձվի հայկական կողմին, այսքանը։ Շնորհակալություն։